Մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով ողջունում եմ բոլորիդ։ Փառք եմ տալիս Աստծուն այս առանձնաշնորհումի համար, որ թեև ֆիզիկապես միմյանցից հեռու, բայց նույն մտքով եւ նույն հոգիով կարող ենք գալ Տիրոջ ներկայության մեջ, նրա փառքի ճոխությունը պատմելու, իր ներկայությունը վայելելու եւ մեր սրտից սուրբ պաշտամունք մատուցելու Աստծո սուրբ եւ պատվական անվանը։ Լսենք Աստծո խոսքը։ Տեր, դու քննում ես ինձ եւ ճանաչում ես ինձ։ Տեր, դու գիտես իմ նստելն ու վեր կենալը։ Հերվանց իմանում ես իմ մտածմունքները։ Իմ գնալն ու պարկելը քննում ես եւ իմ բոլոր ճանապարհները գիտես։ Որովհետեւ դեռ բնավ խոսք չկա իմ լեզվի վրա, ահա Տեր, դու ամեն բան գիտում ես։ Իմ ետևից եւ արջևից պատում ես ինձ եւ քո ձեռքը դրել ես ինձ վրա։ Այս գիտությունը ինձ համար շատ զարմանալի է, բարձր է, չեմ կարող հասնել նրան։ Ուր գնամ քո հոգից եւ քո երեսից ուր փախչեմ։ Եթե վերանամ երկինքը, դու այնտեղ ես։ Եվ եթե դժոխքը փաթաթվիմ, ահա դու այնտեղ ես։ Եթե արշալույսի թևերն առնեմ եւ ծովի վերջի ծայրերը բնակվեմ, այնտեղ էլ քո ձեռքը կառաջնորդե ինձ եւ քո աջը կպատե ինձ։ Եվ եթե ասեմ, թող խավարն ինձ ծածկե, այն ժամանակ գիշերն էլ լույս կլինի ինձ համար։ Մութն էլ քեզ համար խավար չէ։ Գիշերն էլ ցերեկի պես լույս է եւ խավարն էլ լույսի պես է քեզ համար։ Որովհետև դու ստեղծեցիր իմ երիկամունքները և ծածկեցիր ինձ իմ մոր որովայնում։ Գոհանում եմ քեզանից, որ ահավոր ու զարմանալի կերպով ստեղծվեցա։ Զարմանալի են քո գործերը և իմ անձը լավ հասկացել է։ Իմ ոսկորները չծածկվեցան քեզանից, երբ որ ես ստեղծվեցա ծածուկ տեղը։ Եվ երկրի խորություններում ճարտարությունով կազմվեցա։ Քո աչքերը տեսան իմ կերպարանքը դեռ անպատրաստ, և քո գրկումը գրված էին այն բոլոր օրերը, որ լինելու էին, երբ որ նրանցից մեկը դեռ չկար։ Քանի պատվական է ինձ համար քո խորհուրդները, ով Աստված, քանի մեծ է նրանց թիվը։ Եթե համարեմ նրանց, ավազից շատ են։ Զարթնեցի և ահա դեռ քեզ հետ եմ։ Աղոթենք միասին։ Գոհանում ենք քեզանից մեր Տերը մեր Աստված։ Գոհանում ենք քո մեծամեծ գործերի համար։ Քո անսահման սիրո և ողորմության համար։ Գոհանում ենք, որ դու մեր Աստվածն ես։ Որ դու բարձրացնում ես ընկածին։ Որ դու զորացնում ես տկարին, որ դու բժշկում ես հիվանդին, որ դու այցելում ես որբին ու տնանկին, որ հանապազույրա հացովդ, որ քո խոսքն է, սնում ես քո ժողովրդին, որ քո աչքը պահում ես մեր վրա, քո ժողովրդի վրա, քո եկեղեցու վրա։ Շնորհակալ ենք, որ քո ներկայությամբ լցնում ես մեր կյանքը և այն դարձնում ես արժեքավոր։ Փառք եմ տալիս իմ Աստված քո կատարած ամեն մի գործի համար։ Բաց մեր աչքերը, որպեսզի ավելի տեսնենք Տեր քո սքանչելիքները և քո հրաշքները։ Բաց մեր աչքերը Տեր տեսնելու քո ներկայությունը, վայելելու քո քաղցրությունը ավելիով։ Դուր, որ կարողանանք ունենալ քեզ մեր մեջ, իմ Աստված, և քո կամքը կատարել, Տեր, ինչպես որ դու կուզես։ Ուզում ենք, Տեր իմ Աստված, որ եթե նույնիսկ սխալ ճանապարհի մեջ լինենք, դու մեր շավիղները ուղղես, որովհետև Տեր մենք քո կարիքն ունենք, որովհետև առանց քեզ մենք կկորչենք և առանց քո ներկայության մեջ մենք ոչինչ ենք։ Աղաչում եմ, որ մեզ հետ լինես և մեզի հետ մնաս և թող քո խոսքը մեր մեջ թակավոր է
եւ քո ներկայությունը թող մեր գահին լինի Հիսուսի անունով ամեն Սիրելիներ, միասին աղոթենք։ Մեր փառավոր Տեր Աստված, որքան շնորհակալ ենք, որ դու ես մեր Աստվածը, եւ որքան շնորհակալ ենք, Տեր, որ դու լինելով տիեզերքի արարիչը, մեզ, որ որևէ արժանիք չունեինք, մեզ սիրեցիր եւ այնքան շատ սիրեցիր, որ պատրաստ եղար հանուն մարդկության փրկության խաչը բարձրանալ։ Տեր Աստված, քո սերը առատ է եւ քո ողորմությունը առատ է։ Մենք որևէ մեկս արժանի չենք այդ սիրո, բայց դու այնքան շատ ես սիրում, որ դու յուրաքանչյուրին քո սիրով այցելում եւ տիղմից բարձրացնում ես եւ թույլ ես տալիս, որ քո սերը մաքրագործի ու փրկագործի յուրաքանչյուր նրան, ով որ այդ սիրուն կպատասխանի իր հավատքի այոյով։ Խնդրում եմ Տեր Աստված, այսօր էլ որ մենք խոտորած ենք, այսօր էլ որ ապստամբած ենք քո դեմ տարբեր պատճառներով, մեր որոշումներով, որով աշխարհն ընտրեցինք եւ ոչ թե քո սերը։ Թույլ տուր Տեր, որ այսօր էլ դառնանք դեպի քեզ, դառնանք դեպի քո ողորմությունը եւ մեր սրտի կոտրած եւ խոնարհված դիրքերով քեզնից խնդրենք ներողություն։ Խնդրում եմ Տեր, որ այսօր էլ մեզ ներելով, բարձրացնելով, նորից ու նորից սովորեցնեց քո չափանիշները, քո սիրո մեջ ընթանալու ճիշտ ճանապարհը, քո կենթանի սուրբ խոսքով այսօր էլ մեզ կերակրես, դաստիարակես եւ թույլ տաս Տեր, որ քայլենք որպես քո դեսպաններ այս աշխարհում, քայլենք որպես քո կողմից փրկագնվածներ այս աշխարհում եւ կարողանանք լույս եւ աղ լինել բոլոր այն ոլորտներում եւ վայրերում, ուր որ դու մեզ կդնես։ Շնորհակալ ենք Տեր, որ կանչեցիր եւ եկեղեցի դարձրեցիր։ Այո, դժվարություններ են կրում տարբեր կերպերով, բայց դու խոստացել էիր, որ այդ դժվարությունները լինելու են եւ մենք խոճապի չպետք է մատնվենք։ Շնորհակալ ենք Տեր, որ այս բոլոր դժվարությունների մեջ ել ավելի ենք վստահում քեզ, ել ավելի ենք հստակ տեսնում քո ձեռքի գործը, ել ավելի պատկերավոր եւ ամբողջությամբ ենք հասկանում, որ միայն ու միայն քո վրա խարսխված հավատքն ու կյանքն է, որ դեպի երկինք է տանում։ Խնդրում եմ Տեր Աստված, շարունակիր հայ ազգը կրթել որպես քրիստոնյա ազգ եւ բարձրացնել քեզ ծառայության համար։ Շարունակիր ամրապնդել մեր հայոց պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը եւ թույլ տուր Տեր, որ մեր պետականության ներքին եւ արտաքին թշնամիները չեզոքանան քո շնորհով։ Ողորմած Տեր, խնդրում ենք, որ մեր պետականության իշխանավոր այրերին եւ հոգեվոր իշխանություններին շնորհովդ եւ իմաստությունովդ օժտես եւ թույլ տաս Տեր, որ
ճիշտ առաջնորդություն իրականացնեն քո կամքի համաձայն։ Եվ խնդրում եմ Տեր Աստված, որ դու պահես մեր սահմանները։ Խնդրում եմ, որ դու պահես մեր սահմանները քո ուզած կերպով եւ թույլ տուր Տեր, որ մենք ոչ թե պաշտպանվենք, այլ թշնամիներ չունենանք։ Սիրելի Տեր Աստված, խնդրում եմ, որ դու պաշտպանությունը ստանձնելով մեզ խաղարարի դեր տաս այս տարածաշրջանում։ Մեզ թույլ տաս Տեր, որ մենք այնքան միասնական, այնքան ամուր լինենք ներքին եւ մեր արտաքին դրսևորումներով, որ որևէ մեկը չհամարձակվի պատերազմով բարձրանալ մեր դեմ, որ յուրաքանչյուր հարևան ազգ տեսնի, որ այս ազգի Տերը Տեր Աստվածն է։ Սիրելի Տեր, խնդրում եմ, որ դու ամրապնդես մեր հայ ընտանիքները, ամրապնդես մեր կրթօջախները եւ թույլ տաս Տեր Աստված, որ այս պետության մեջ իրական քրիստոնյա դաստիարակվի մանկուց սկսած։ Եվ խնդրում եմ Տեր, որ եկեղեցիներդ մեկ դարձնելով թույլ տաս, որ մեր միասնական աղոթքով իրար բարձրացնելով կարողանանք խրոխտ եւ ամբողջական քո խոսքի տարածողները լինենք, քո արքայության լուրի մուտքի տարածողները լինենք ողջ աշխարհում, ինչպես որ դու հրահանգեցիր։ Այս ամենը խնդրում ենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Բացենք մեր Աստվածաշնչերը Ղուկաս 13-րդ գլուխ 10-ից 17 համարները։ Ղուկաս 13, 10-ից 17։ Շաբաթ օրը ժողովարաններից մեկի մեջ սովորեցնում էր Հիսուսը։ Այնտեղ մի կին կար, որ հիվանդության ոգի ուներ, եւ 18 տարուց ի վեր կծկտած էր, եւ ամենևին չէր կարողանում շիտակ կայնել։ Հիսուսը նրան տեսնելով իրեն կանչեց եւ ասաց. «Ով կին, դու հիվանդությունիցդ արձակված ես»։ Ու ձեռքը նրա վրա դրեց եւ իսկույն շտկվեց ու փառք էր տալիս Աստծուն։ Ժողովարանի իշխանը բարկացավ, որ Հիսուսը շաբաթ օրը բժշկեց եւ ասաց ժողովրդին. 6 օր կա, որոնց մեջ կարող եք գործել, ուստի այն օրերը եկեք բժշկեք, ոչ թե շաբաթ օրը։ Այն ժամանակ Տերը պատասխան տվեց նրան եւ ասաց. Կեղծավորներ, ձեզանից ամեն մեկը շաբաթ օրը իր եզը կամ իր էշը մսուրից չի արձակում, որպեսզի տանի ջուր տա։ Հապա այս մարդը, որ Աբրահամի աղջիկ էր, որ ահատասուտ տարուց սատանան նրան կապել էր, չէր վայելում, որ շաբաթ օրը այն կապից արձակվի։ Երբ այս բաները ասաց, իրեն հակառակ կեցողները ամոթով մնացին
ու բոլոր ժողովուրդը ուրախանում էր այն փառավոր գործերի համար, որոնք որ Հիսուսը կատարում էր։ Աշխարհահռչակ շանսոնիե Շարլ Անձնավուրը ասում էր. ինչ որ չունենք այսօր, կունենանք վաղը։ Որտեղից էր այս վստահությունը իր ազգի համար տառապող, ցեղասպանության ու հայրենազրկության խորը վերքերը իր սրտի մեջ կրող մարդու մոտ։ Ինչն էր տալիս այդ կորուստ ունեցած մարդուն վստահություն պայքարելու վաղվա օրվա համար։ Տաղանդը, աշխատասիրությունը, հավատքը, մարդկանց հետ լավ հարաբերություններ մշակելը կամ ամենքը միասին վերցրած չենք կարող ասել։ Սակայն մենք կարող ենք ինքներս մեզ հարց տալ։ Մենք ինչպես ենք վերաբերվում մեր վաղվա օրվանը այսօր։ Արդյոք մենք հիմա պատրաստ ենք աճելու մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհքով ու գիտությունով, թե արդյոք հոգնել ենք պայքարելուց։ Ավետարանի այս պատմության մեջ 3 կերպարներ կան, ովքեր պայքարում են։ Պատմությունը սկսում է նրանով, որ Հիսուսը գտնվում է ժողովարանում և սովորեցնում է։ Հիսուսը պայքարում էր հոր փառքի համար, սովորեցնելով խոսքով և գործով, կյանքով։ Հիսուսը շաբաթվա 7-րդ օրը գտնվում էր ժողովարանի մեջ։ Եվ սա շատ լավ օրինակ է ինձ և քեզ համար, որպեսզի կիրակի օրը համապատասխան ժամին ուշի ուշով պատրաստվենք միասին լինելու, որպեսզի փառավորենք պաշտամունքի մեջ միասնական մեր Տիրոջ անունը և սովորենք նրանից։ Այո, հենց սովորենք, որովհետև գրված է, Հիսուսը սովորեցնում էր, որպես հաստատում իր խոսքերի ճշմարտացիության, այս անգամ նա հանդես եկավ իր ողորմությունից բխող հրաշքի միջոցով ևս։ Եվ Հիսուսը իր հետևորդներին կոչ է անում նաև այստեղ, որ սովորելը և պայքարելը քայլում են իրար կողք կողքի։ Հաջորդիվ պատմությունը ներկայացնում է մի կնոջ, որը ողնաշարի խնդիր ուներ։ 18 տարի ի վեր տառապում էր ողնաշարի ճկվածքի խնդրից։ 2 ոտքի վրա մեջքը ուղիղ կանգնելը մարդուն տարբերում է մյուս կենդանական աշխարհի ներկայացուցիչներից։ Ֆիզիկական տարբերություններից մեկն է սա։ Եվ սակայն այս կինը հաղթահարելով այդ բարդույթը շաբաթվա 7-րդ օրը գտնվում է ժողովարանում։ Պետք է հաշվի առնել, հավանական է նաև այն ցավը, որ նա կրում էր ամեն անգամ քայլ անելից դեպի ժողովարան, թեև 18 տարի արդեն իսկ սովորել էր այդ ցավը կրելուն։ Արդյունքում, ինչպես տեսանք, նրանք մի վայրում են գտնվում, ինքը և իր Փրկիչը։ Միթե կա սրանից ավելի բաղձալի բան մեր երևակայության մեջ, սրանից ավելի հաճելի մի իրավիճակ, երբ որ մենք մեր Փրկչի հետ նույն վայրում ենք, սա իհարկե հրաշալի է։ Արդյոք պայքարում ենք նրա հետ մեկ վայրում լինելու համար ես և դու։
որքանով ենք պայքարում, ինչպես ենք պայքարում։ Մի անգամ, երբ Հովանու 6-րդ գլխում Հիսուսին մոտեցան իրեն փնտրողները, ովքեր նախորդ օրը կերել եւ կշտացել էին նրա տված հացից, խոսքը 5000 հոգու կերակրման մասին է, եւ ասեցին. Տեր, ուր էիր, մենք փնտրում էինք քեզ։ Նա պատասխանեց եւ ասեց. դուք փնտրում եք ինձ ոչ թե նրա համար, որ հրաշք տեսաք, այլ որ հացից կերակ ու կշտացաք, գնացեք, գործեցեք, ոչ թե կորուստական կերակուրների համար, հապա այն կերակուրների, որ պետք է գալու հավիտենության մեջ, խոսքը հավատքի մասին է։ Եվ դրանից մի փոքր առաջ Հովանու 5-րդ գլխի մեջ 40-րդ համարում Հիսուսը ասաց նրանց. դուք չեք ուզում ինձ գալ, որպեսի կյանք ունենաք։ Կնոջ ուրախության եւ բժշկության նախաձեռնությունը պատկանում է Աստծուն, բայց կարևոր է նաեւ այն քայլերը, որ այս կինը կատարեց ի պատասխան Աստծո հրավերի։ Աստծո եւ մարդու փոխգործակցությունը այս օրինակի մեջ զարգանում է 6 քայլերով։ Առաջին քայլը Տիրոջն էր։ Աստված տալիս է պատվեր Ելից 28-ի մեջ հանգստյան օրը սուրբ պահելու համար։ Սա 4-րդ պատվիրանն է։ Երկրորդ կնոջ պատասխանը Աստծո պատվիրանին։ Կինը կատարում է Աստծո պատվերը եւ գնում է ժողովարան։ Դժվար թե սա կնոջ ժողովարան այցելելու առաջին դեպքը լիներ։ Հակառակ դեպքում Տերը նրան չէր գովի ասելով. այս Աբրահամի աղջիկ է, որը ուղղակիորեն մատնանշում է ոչ միայն այն հանգամանքը, որ ինքը հրեա է, այլ նաև այն, որ նա ունի երևելի, տեսանելի եւ շոշափելի հավատք։ Ցավալի է, բայց իրականություն, որ երբեմն մենք մեր շրջապատի մարդկանց նայում ենք վերևից։ Վերևից ենք նայում երբեմն այն մարդկանց, ովքեր մեր չափ առողջություն չունեն, մեր չափ կիրթ չեն, մեր չափ գեղեցիկ չեն, մեր չափ փող չունեն կամ այս չունեն կամ այն չունեն։ Մենք կարող ենք այս կնոջը համարել դիվահար կամ անիծված կամ սատանայից զարկված, սակայն սա մեր պրոբլեմն է, մեր խնդիրն է։ Այս սահմանափակ կարողությունների տեր եւ հատուկ կարիք ունեցող կինը տևական ժամանակ անում էր մի բան, որ չեն կարողանում անել մեր շրջապատի մարդիկ, գյուղերում եւ քաղաքներում ապրող մարդկանց 80-90%-ից ավելին, ու շատ հավանական է, որ այդպես էլ չկարողանան անել այդ բանը, եւ այդ հետեւյալն էր. նա շաբաթվայի 7-րդ օրը հաճախում էր ժողովարան եւ արձագանքում այն հրավերին, որ Աստված է ուղղում յուրաքանչյուր մեկին եւ այդ թվում իրեն։ Նա ի տարբերություն շատ շատերի գնալով ժողովարան չէր նայում այն ծաղրական կամ հեգնական հայացքներին, որը միգուցե կապված էր իր սոցիալական դիրքի կամ թեկուզ իր առողջության հետ։ Երրորդ քայլը Հիսուսը ժողովարանի մեջ մասնավոր ուշադրություն է դարձնում նրան։ Նա հրավիրում է իր մոտ այս կնոջը, կանչում է իրեն, ինչպես եւ այսօր քեզ եւ ինձ։
Չորրորդ քայլը կնոջ։ Կինը նորից հնազանդվում է Աստծո խոսքին եւ քայլ է անում դեպի իր փրկիչը։ Մենք իրավամբ կարող ենք 18 տարին համարել բավականին երկար տառապելու կամ տանջվելու հետ կապված։ Երևելի հավատացյալներից, օրինակ, Հոբի կամ այս կնոջ մոտ ճիշտ է տառապանքը եւ դժբախտությունը երկար տևեց, սակայն եկավ հասունացավ համապատասխան մի պահ, որ Աստված լուծում տվեց վերջնական եւ դադարեցին հիվանդության այդ հարցերը տվյալ մարդկանց մոտ։ Սակայն մի այլ օրինակի մեջ, օրինակ 2 Կորինթացիս 12-րդ գլխի 9-րդ համարի մեջ նույն աղոթքի պարագայում Պողոս առաքյալին Աստված ուրիշ բան պատասխանեց, նրա հիվանդությունը շարունակեց մնալ նրա վրա, Տերն ասաց իմ շնորհքս քեզ բավական է, եւ հիվանդության հետ կապված հարցը չլուծվեց։ Որոշ հավատացյալներ ասում են, որ եթե մարդը իրական հավատացյալ է, ինքը անպայման պետք է առողջ լինի։ Մյուսներն ասում են, որ եթե հավատացյալ է, ուրեմն ինքը անպայման ինչ-որ մի մարմնի խայթոց պետք է ունենա, անպայման պետք է տառապանքի մեջ լինի։ Մյուսներն ասում են, եթե հավատացյալ է, ուրեմն ինքը պետք է անպայման հարուստ լինի, բարվոք պայմաններում ապրի։ Չորրորդներն ասում են, որ եթե մարդը հավատացյալ է, ուրեմն անպայման ինքը պետք է աղքատ լինի։ Սակայն եկեք թողնենք այս սոցիալական եւ տարբեր հարցերը եւ փորձենք նայենք իրականությանը, այն հանգամանքին, այս օրինակի մեջ առկա այն հանգամանքին, որ 18 տարվա երկար ու ձիգ տառապանքից հետո վերջապես հասունացել է այն օրը, որ մարդու բժշկության առումով Տերը պատրաստ է ձեռք մեկնելու եւ իրականում այս օրը չարժե նույնիսկ հետաձգել մեկ օր։ Տիրոջ պատասխանը 5-րդ։ Տերը դիպչում է նրան եւ կինը բժշկվում է։ 6-րդ։ Կինը ցնծում է եւ 13-17-ի մեջ Ղուկաս ավետարանի նա գտնվում է ցնծացող բազմության մեջ, ժողովրդի մեջ։ Ժողովուրդը ցնծում էր։ Եվ այս օրինակի մեջ ժողովուրդը ավելի իմաստուն ձևով վարվեց, քան այդ ժողովարանի ղեկավարը, առաջնորդը։ Ահա տեսեք, թե ինչի է հասնում այն մարդը, ով հավատում է, որ եթե Տերը կանչել է, ուրեմն կօգնի էլ։ Շատերի կյանքում հրաշքներ չեն լինում։ Այս կնոջ կյանքում հրաշք տեղի ունեցավ, քանի որ նա չբողոքեց ու իրեն չհամարեց ձախողակ կամ դժբախտ, նա օգտագործեց Աստծուց իրեն ընձեռված սահմանափակ կարողությունները եւ համբերությամբ վարզեց իր առջև դրված ասպարեզի ընթացքը եւ հասավ իր բաղձանքին, իր Քրիստոսին եւ բժշկվեց։ Ես խնդրում եմ ձեզ, մի խաբվեք, ոչ դուք, ոչ ես, ոչ այս աշխարհում որևէ մեկը չեն կարող հրաշքներ անել։ Այս տիեզերքի մեջ միակ եւ բացարձակ հեղինակությունը պատկանում է Բարձրյալին։ Եթե ուզում ես Աստված փառավորվի քո մեջ եւ քո միջոցով, ապա այս կնոջ նման խոնար, բայց աղաղակող հավատքով զգաստ եղիր, Տիրոջը զինվորին վայել պատրաստակամությամբ։ Աստված ինքն է, որ իր խոսքով եւ իր հոգիով ունի
ժայռեր կոտրտող մուրճի պես զորություն մարդկանց կյանքերին միջամտելու համար։ Եվ ժողովողը 7:13-ի մեջ հարց է տալիս. ով կարող է Տիրոջ ծռածը շտկել։ Իրականում միայն Աստված է, որ ամեն բան գիտի, նա ողորմած է առատ գթությունով և ամենաշատն է հետաքրքրված ինձանով և քեզանով։ Եկենք նայենք ժողովարանի իշխանին, դիտարկենք նրա կերպարը։ Որպես կանոն, մենք պետք է համայնքի ներսում միմյանց օգնենք մեր հավատքի կատարելագործման առումով։ Սակայն կյանքը ցավոք երբեմն հակառակն է ցույց տալիս։ Իդեմս ժողովարանի իշխանի մենք տեսնում ենք այս պայքար, որ ոչ թե հավիտենականության համար է, այլ կորստական կերակուրի համար։ Մենք երբեմն չենք էլ նկատում, որ նպատակակետին հասնելու մրցավազքի ընթացքում տրորում ենք մեր կողքով վազողներին, միմյանց բեռը կրելու փոխարեն, ինչպես արեց դա բարի սամարացին։ Հաճախ ամենավատ բանը, որ գոյություն ունի համայնքի ներսում, դա միմյանց նկատմամբ անտարբերությունն է։ Սինագոգի ղեկավարը պրոֆեսիոնալ, հոգևոր գործիչ էր, նա իր գործի մասնագետն էր, սակայն ժողովրդի խնդիրներն ու ցավերը խորապես չէր գիտակցում։ Նա շատ բծախնդրորեն պահում էր օրենքի և իր ծառայության հետ կապված բոլոր տեխնիկական մանրամասները, բայց ցավոք իր սրտից պակասում էին սերը և կարեկցանքը։ Եթե ինքը կամ իր ընտանիքի անդամներից մեկը, ասենք իր աղջիկը կամ իր հայրը, 18 տարի չէ, 2 ամիս ունենային ողնաշարի ճկվածք, ապա նա դժվար թե այդքան բծախնդրորեն հետևեր, թե բժշկությունը շաբաթվա որ օրն է տեղի ունենալու։ Երբեմն մենք էլ վարվում ենք փարիսեցու նման, մեզ համար հորինում ենք օրենքներ կամ սկզբունքներ, որոնք դեմ են Աստծո կամքին։ Այս ամենը կարող է պատահել տարբեր պարագաների դեպքում։ Այս թյուրիմացությունների մեջ մեզ կարող են գցել օրինակ կամակորությունը, Աստվածաշնչի ոչ բավարար գիտելիքները, Աստծո հետ հարաբերությունների բացակայությունը, սիստեմապաշտությունը և այլ։ Որպես Աբրահամի սերունդ, Իսրայել ժողովուրդը կանչված էր ապրելու Աստծո օրենքը, փառավորելու նրան և Աստծո փառքի լույսը շրջակա հեթանոս ազգերի մեջ տարածելը, սակայն իրականության մեջ նրանք որպես Աստծո ժողովուրդ կորցրել էին Աստծո առաջնորդությունը իրենց մեջ։ Մոտ 400 տարի Քրիստոսից առաջ չկար մարգարեություն։ Իրենք էլ պայքարելով իրենց անկախության և ոչ ազգային ավանդույթների համար, որ կուզեր տեսնել Աստված, կորցրել էին Աստծո առաջնորդությունը։ Պատկերացրեք, հավանաբար անգիտակցաբար այնպես էին ծռել Աստծո խոսքը, որ փաստորեն շաբաթ օրվա սովորությունը կենդանիներին ավելի բարձր էր դնում, քան
կարիքի մեջ հայտնված մարդուն։ Սա նենգափոխությունն էր այն իմաստի, որ Աստված էր դրել շաբաթի մեջ։ Մինչ այդ Հիսուսը Մարկոս 2:27-ում ասել էր. Շաբաթը մարդու համար եղավ, այլ ոչ մարդը շաբաթի։ Ուրեմն ինչ կարող ենք եզրակացնել ես եւ դու այս պատգամից։ Այն, որ մարդկային ծրագրերը, մղումները, պայքարը, որոնք համահունչ չեն ավետարանի կամ Աստծո կամքի հետ, ուղղակի տանում են մոլորության։ Աստված ունի հստակ ծրագիր բոլորիս համար, եւ այդ ծրագիրը բարօրության համար է եւ ոչ չարիքի, ապագայի եւ հույսի համար, բարի, հաճելի ու կատարյալ, ոչ միայն ամբողջ հավաքական եկեղեցու իմաստով, այլ նաեւ յուրաքանչյուրիս համար։ Բենջամին Ֆրանկլինը ասել է. մեկ այսօրը արժե երկու վաղվան։ Այն, ինչ որ պետք է լինեմ, ես դառնում եմ հիմա։ Ուրեմն ինչ անենք հիմա։ Պայքարենք, որ ինչ որ չունենք այսօր, ունենանք վաղը։ Բացի այն մարտահրավերները, որ լսեցիր պատգամի ընթացքում, մի բան հստակ հիշիր։ Հիսուսը այսօրվա գործը չհետաձգեց վաղվա։ Եթե դու որպես պատանի կամ երիտասարդ որոշում ես կայացնում, որ օրինակ այս սկսվելիք ուսումնական տարում ունենաս ավելի բարձր գնահատականներ կամ ավելի բարձր առաջադիմություն, եւ դրանով իսկ բարձրացնես քո ազգիդ որակը, ապա դա արա այսօր։ Մի հետաձգիր վաղվա քո որոշումդ եւ պայքարելդ։ Եթե դու որպես հասուն մարդ որոշում կայացրեցիր, որպեսի զարգացնես քո հավատքդ խոնարհության ու հնազանդության մեջ, ապա մենք քիչ հետո պետք է աղոթք բարձրացնենք։ Հակոբի նման աղոթքով կառչիր Աստծուց։ Աղոթքդ մի հետաձգիր։ Վստահ եղիր, որ քո աղոթքդ, քո պայքարդ եւ քո դիրքորոշումդ եկեղեցու համար, եկեղեցու մեջ քո տեղդ անփոխարինելի է, որովհետև Աստծո աչքերը մեր յուրաքանչյուր մեկիս վրա են եւ իր ականջները արդարության ձգտող Քրիստոսի արյամբ մաքրման ձգտող յուրաքանչյուր հավատացյալի աղոթքի վրա է։ Դու կարող ես որոշել նաև նպաստել ավետարանի բարի լուրը տարածելու մեջ ներգրավելու համար։ Օրինակ մեր շրջապատում եւ եկեղեցու մեջ եւ եկեղեցուց դուրս կան մարդիկ, ովքեր դժվարանում են օնլայն միանալ պաշտամունքներին։ Նայենք մեր շուրջը, բայց ոչ ժողովրդի իշխանի նման։ Եվ տեսնենք այսպիսի մարդկանց եւ ամեն մեկս այս շաբաթվա ընթացքում փորձենք առնվազն 2 հոգու օգտակար լինել, որպեսզի նրանք էլ մեզ հետ միանալ ամենակալ Աստծուն ուղղված պաշտամունքին։ Այսօր առավել քան երբևէ անհրաժեշտ է, որ ամեն մեկս առանց բացառության, չնայելով խանգարող հանգամանքներին եւ ենթարկվելով երկրի օրենքին, լծվենք ավետարանչության սրբազան գործին եւ գտնվենք մեր տեղերում։ Վաղվա հաղթանակը այսօրվա պայքարի արդյունքն է։ Ուրեմն
Շարունակում ենք պայքարել եռանդով Աստծո փառքի համար եւ Աստծո ամենակալ անկասելի զորությանը ապավինելով։ Եկեք աղոթենք։ Շնորհակալ ենք Տեր ամեն բարիքի համար, որ դու պայքարել ես անձամբ մեզ, մեր ընտանիքներին, մեր ազգին, ամբողջ աշխարհին, քո տված բոլոր բարիքների համար ենք շնորհակալ։ Շնորհակալ ենք նաև քո պահպանությանդ համար, որ դու քո ողորմությամբ, քո սիրով պահում ես մեզ բոլորիս եւ առիթ ես տալիս, որ քեզ գանք, որպեսի կյանք ունենանք, քեզ գանք, որպեսի որևէ բանից չվախենանք, հապա հաստատուն սիրտ ունենանք։ Տեր, օգնիր, որպեսի ամեն մեկս մեր կարողության մեջ հավատարիմ լինենք։ Օգնիր, որպեսի Տեր, ամեն մեկս մեր առջև դրված ասպարեզի ընթացքը համբերությամբ վազենք եւ օգնիր մեզ ներգրավելով քո սրբազան գործիդ մեջ, ինչպես դու էիր բարի գործեր անում հորը փառքի համար, Տեր, այնպես էլ մեզ օգնիր, որպեսզի քո զորությամբ շարունակենք պայքարել վաղվա օրվա համար, անձամբ մեր կյանքերի մեջ եւ մեր ազգի մեջ, մեր հայրենիքի մեջ եւ մինչեւ երկրի բոլոր ծայրերը, որտեղ որ կուզենաս, օգտագործիր մեզ եւ առաջնորդիր, փառավորվելով միմիայն Սուրբ Երրորդություն, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն։ Զիքարքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Քրիստոսով հավատակից քույրեր եւ եղբայրներ, նորից ուզում եմ հիշեցնել, որ այս չորեքշաբթի 18:00-ին կարող ենք միանալ Աստծո խոսքի սերտողությանը, որ հղումները նախապես էլի գիտեք, ինչպես միշտ տեղադրված է մեր կայքեջի մեջ, կարող եք անցնել այդ հղումով եւ դիտել մեզ եւ հետեւել Աստծո խոսքին, Աստծո փառքի համար եւ մեր բոլորիս հոգեվոր արթնության համար։ Եվ հիմա թող հոր ամենակարող Աստծո սերը, շնորհառատ Որդու առաջ շնորհքը եւ Սուրբ Հոգու իմաստություն ամեն մեկիս հետ լինի, այժմ միշտ եւ Հավիտյանս Հավիտենից, ամեն։